Հավատքի բանկի գրքույկը, Չարլզ Սպերջեն, օր դեկտեմբերի 21։ Նա դարձեալ մեզ պիտի ողորմէ, նա պիտի ոտնահարէ մեր անօրէնութիւնները եւ մեր բոլոր մեղքերը դու կգցես ծովի խորքերը։ Միքիա, 7-րդ գլուխ, 19-րդ խոսք։ Աստված երբեք չի հրաժարվում իր սիրուց, նա ավելի շուտ հրաժարվում է իր զայրույթից։ Նրա սերը ընտրյալների հանդեպ համապատասխանում է իր բնույթին, նրա զայրույթը՝ միայն իր պաշտոնին։ Նա սիրում է, որովհետև սեր է, եւ նա բարկանում է, որովհետև դա անհրաժեշտ է մեր բարօրության համար։ Նա վերադառնում է այնտեղ, որտեղ իր սիրտն է հանգստանում, այսինքն՝ իր սեփականի սիրուն, ապա կարեկցում է մեր ցավերին եւ վերջ է դնում դրանց։ Ինչ խոստում, նա կոտնահարէ մեր անօրենությունները, նա կհաղթահարի դրանք, նրանք աղաղակում են մեզ տրկացնելու համար, բայց Տերը մեզ հաղթանակ կտա նրանց նկատմամբ իր աջ ձեռքով։ Քանանացիների նման նրանք կպարտվեն, կհպատակվեն եւ վերջապես կսպանվեն։ Եվ ինչ վերաբերում է մեր մեղքերի մեղքին, որքան փառահեղ կերպով է այն վերացվում։ Մեր բոլոր մեղքերը, այո, բոլորը մեկում։ Միայն ամենակարող ձեռքը կարող էր նման հրաշք գործել, գցելով նրանց ծովի խորքերը, որտեղ փարավոնն ու նրա կառքերը խորտակվեցին։ Ոչ թե ծանծաղուտներում, որտեղ մակընթացությունը կարող էր լվանալ նրանց, այլ խորքերը կնետվեն մեր մեղքերը։ Դրանք բոլորը հեռացել են, դրանք խորտակվել են ծովի հատակը, ինչպես քարը։ Փառք մեր զորավոր Աստծուն։